Նոյեմբերի 5-ի առավոտյան պաշտոնական աղբյուրները հայտնում են, որ կեսգիշերից հետո Արցախի խաղաղ բնակավայրերում պահպանվել է հարաբերական հանգիստ իրավիճակը։ Սակայն Լուսադեմին Ադրբեջանը վերսկսել է խաղաղ բնակչության ու քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը, մասնավորապես ծանր հրետանի է կիրառվել Մարտունի քաղաքում և ամենատարբեր զինատեսակներով հրետակոծվել է Շուշին։ Տուժածների և ավերածությունների տվյալները ճշտվում են։ Արցախի տեղեկատվական շտաբի հաղորդագրությունից իմանում ենք, որ նոյեմբերի 4-ի լույս 5-ի գիշերը ճակատային գծի բոլոր ուղություններում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է, թշնամին ակտիվություն է դրսևորել արևելյան, հարավարևելյան ու հարավային ուղություններում։ Հակառակորդի գրոհային խմբերի հարձակումները կասեցվել են, թշնամին կրել է մարդկային ուժի և զինտեխնիկայի լուրջ կորուստներ։ Հարձակման փորձերը շարունակվում են։ Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը 3 ուշ երեկոյան հայտնել է Հայաստանի տարածքում խոցված 4 անօթաչու թռչող սարքի մասին։ Ադրբեջանական թռչող սարքերը հայտնաբերվել ու ոչնչացվել են Կեղարքունիքի մարզի Ապունք և Շատջրեք գյուղերի տարածքում մեծ մասրիկ Զոդք հատվածում։ Կեղարքունիքում անօթաչու թռչող սարքերի խոցման մասին լուրը հաստատել է նաև Արծրուն Հովանիսյանը գիշերային ճեպազրույցի ժամանակ։ Հայաստանի սահմանների այլ հատվածներում մարտական գործողություններ չեն եղել, հայտնել է պաշտպանության նախարարության ներկայացուցիչը։ Արծրուն Հովանիսյանն առաջարկել է լրատվամիջոցներին նոր թուրքերին հասկանալի վերնագիր Գյորբագյոր 2020 հեշթեգը, որը թուրքերը շատ լավ հասկանում են ինչ է նշանակում Գյորբագյոր 2020։ Նոյեմբերի 4-ին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի 130-րդ առցանց նստաշրջանին մասնակցել և ելույթով հանդես է եկել Հայաստանի արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ Նախարարը ներկայացրել է Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ ագրեսիայի հետևանքները, պատերազմական հանցագործություններ, մարդու իրավունքների և Եվրոպայի խորհրդի իրավապայմանագրային կարգի խախտումներ։ Եվրոպայի խորհուրդը պետք է վճռականություն ցուցաբերի և պաշտպանի Արցախի հասարակ քաղաքացիների ապրելու իրավունքը, ինչպես դա պահանջել է Եվրոպական դատարանը Հայաստանի դիմումի հիման վրա, նշել է նախարար Մնացականյանը, հորդորելով ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ ապահովելու կազմակերպության անարգել մուտքը հակամարտության գոտիներ։ Աշխարհում կորոնավիրուսի հաստատված դեպքերի ընդհանուր թիվը գերազանցել է 48 միլիոնը նոյեմբերի 4-ին, մեկ օրում կորոնավիրուսային հիվանդության հարուցած բարդություններից մահացել է ռեկորդային թվով մարդ 9067 հիվանդ։ Տվյալները ներկայացնում է Worldometer վիճակագրական հարթակը։ Հայաստանում նոյեմբերի 5-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2413 նոր դեպք, 3 կատարվել է 5405 տեստ։ Ունենք 1324 առողջացած և 28 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 37562 հիվանդ։